Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ստուդիայում աշխատում է Սարգիս Գոքորյանը, բարև ձեզ։ Եվ այսպես լոր մարզպետ Արթուր Նալբանդյանը աշխատանքային շաբաթը սկսել է շին հրապարակներում, մարզում այս պահին ավելի քան 100 միլիոն դրամ ընդհանուր արժեքով կառուցման ու վերակառուցման աշխատանքներ են իրականացվում, գլխավոր հասցեներում եղել է Անահիտ Կարապետյանը։ Ասելու չի բարերով, դա պետք է ամենուր գնաս գազ, որ զգաս ասենք այս ճանապարհը։ Ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհի անբարեկարգ տեսքը մնաց անցյալում։ Վանաձորի 3-րդ համաբուժանից մինչև ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհի շինարարությունը արդեն ավարտված է։ Սա արդեն հրաշք է։ 3 տասնյակից ավելի այս ճանապարհին ասֆալտապատում չէր արվել։ 2017-ին մարզի հրատապ լուծում պահանջող ծրագրի մեջ մարզպետի հետևողականությամբ եւ կառավարության աջակցությամբ 40 տարվա անմխիթար պատկերը սկսեց փոխվել։ Շինարարությունը ընդգրկվել էր 7-րդ հրատապ ծրագրի շրջանակներում իրականացվող շինաշխատանքների թվում։ Այսօր ես ուղղակի հիացած եմ նախ կատարած աշխատանքով եւ այն վերաբերմունքով, որ ղեկավարությունը ցուցաբերում է իսկորվադրությամբ նաև բուժ հիմնարկների սպասարկման հարցերում։ Կարծում եմ, որ սրանից մեծ գնահատական տալ ես չեմ կարող։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը, փող մարզպետ Արսեն Դարփինյանի, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի, մարզպետանի քաղաքաշինության վարչության պետի ուղեկցությամբ եղավ այս ճանապարհահատվածում։ Մարզպետը տեղում է ծանոթանում կատարված աշխատանքին։ Մարզպետի հետևողականությամբ գլխավոր կետում է եղել ճանապարհի շինարարության որակը։ 2200-ից 2300 քառակուսի մետր տարածքի շինարարության համար ներդրվել է 27 միլիոն դրամ։ Ճանապարհի շինարարությունը չի շրջանցել նաև Վանաձորի մի քանի այլ փողոցներ, այդ թվում Ներսիսյան տպագրիչների, ինչպես նաև 10-րդ դպրոցի Հարակից փողոցը։ Այս հասցեներում ևս մարզի ղեկավարը ծանոթացավ շինաշխատանքներին։ Զեֆիրա Հովանիսյանը, Վանաձորցուն հայտնի Քարքարոտ թաղամասի բնակիչը, ապրած օրվանից անանցանելի ճանապարհ է տեսել։ Երկար սպասված էր այս շինարարությունը իր և իր հարևանների համար, ասում է տիկին Զեֆիրան։ 700 քառակուսի մետր տարածք ընդգրկող այս փողոցը այսօր արդեն հանձնվում է բնակիչներին, բայց արդեն բարեկարգ։ Ոչ մի տրանսպորտ չեն մտնում այս ճանապարհը։ Ու մասմենք են վերևը կանգնումին, ոտով իշնում ենք, իրոք շնորակալ ենք մեր ղեկավարությունից, ու ուզում եմ, որ ոչ թե այս ճանապարհը, բոլորն էլ ենք ուրախանում։ Արթուր Նալբանդյանն ասում է, որ այս աշխատանքները կատարելու համար եղել են որոշակի նախապայմաններ, հավելում է նաև, որ բացի հրատապ միջոցները մարզին հատկացվել է 300 միլիոն դրամ, որը դարձյալ կուղի բարեկարգ փողոցներ ունենալու։ 15-20 օրի շինարարի անունը պարզ կդառնա ու մեծ թափով կսկսվեն շինաշխատանքները մարզ կենտրոնում։ Փողոցները հիմնականում ընտրվել են ոչ ինքնանպատակ, մենք հստակ պատկերացում ունենք, թե Վանաձորի որ փողոցն է ավելի վատ վիճակում, և համայնքապետարանի հետ համատեղ մենք փորձել ենք հասկանալ առաջնահերթությունը որ փողոցներին տանք։ Հիմնականում առաջնահերթությունը տվել են վատ վիճակներին, առաջնահերթությունը նաև տվել ենք, թե որ ճանապարհն է ավելի բանուկ և որ հատվածն է մեզ ավելի խիտ բնակեցված, որը մեզ համար նույնպես շատ կարևոր է։ Եվ այս նախապայմանները մեզ թելադրում են, թե որ ճանապարհներին պետք է ուշադրություն դարձնենք։ Բայց այս 290 միլիոն դրամի մասին, որ ես խոսեցի, ասեմ, որ գրեթե բոլոր հիմնական ճանապարհները ընդգրկված են, թե փոսային նորոգման, թե ընդհանուր ասֆալտապատման, և ես համոզված եմ, որ շատ կարճ ժամանակում մեր վանաձորցիները կտեսնեն, կզգան, թե ինչ մեծ ծավալի աշխատանք է իրականացվում։ Ծավալային աշխատանքներ կիրականացվեն նաև տանիքների վերանորոգման ուղղությամբ։ Վանաձորում նախատեսվում է իրականացնել 8 ծրագիր։ Վանաձորի Տարոն 3, ԿՇՀ 7, ԹԻՎ 50 բազմաբնակարան շենքի, Թումանյան փողոց ԹԻՎ 4 բազմաբնակարան շենքի, Սահակյան փողոց ԹԻՎ 11 բազմաբնակարան շենքի, Չուխաջյան փողոց ԹԻՎ 29 բազմաբնակարան շենքի տանիքների վերանորոգում։ 100 միլիոն դրամի շուրջ 150 միլիոնը մենք առույթի բաժինը տրամադրել ենք Վանաձոր համայնքին, որովհետև իրոք Վանաձոր համայնքում լուրջ աշխատանքներ կան, որ պետք է համայնքապետարանի հետ համատեղ իրականացնենք։ Անուր առմամբ կապալառուների հետ ըստ ֆինանսական ծավալի կնքվել է շուրջ 106 միլիոն դրամի
պայմանագիր եւ բոլոր աշխատանքները այսօր ընթացքի մեջ են։ Հրատապի միջոցներով ներառված 25 ծրագրի թվում է նաեւ 9-րդ դպրոցի հարակից կամրջի վերանորոգումն ու մաս կենտրոնի սրտում կառուցվող մոր ու մանկան զբոսայգին։ Զբոսայգի դառնալու ճանապարհին շինաշխատանքները արդեն սկսված են։ Դրանք իրականացնում է Այպոշին ընկերությունը, ծրագրին էլ արժե 13 միլիոն դրամ։ Մոր ու մանկան հանգիստը նախատեսվում է ապահովել 3000 քառակուսի մետր տարածքում, նախատեսված է տարածքը սալիկապատել բետոնե սալիկներով ու փոխել քայքայված եզրակարերը։ Նախատեսված է նաև մշակել սիզամարգերը, տել լրացնել ու մշակել դեկորատիվ թփեր։ Իսկ արդեն երկրորդ փուլով 7-րդ հրատապ ծրագրից տնտեսված միջոցներով կառավարության համապատասխան թույլտվության դեպքում նախատեսվում է նաև տեղադրել 4 խաղային կոմպլեքս, նստարաններ, ավազարկ խեր, ցայտաղբյուրներ, լուսատուներ ու կառուցել ծածկարան։ Այս փոքրիկ նորինակ արդեն հասցրել է տեսնել, ինչպես ինքն է ասում, այգու նկարը։ Տնեցիներն էլ խոստացել են նրան հաճախ այգի վերել։ Ես տեսել եմ, որ այստեղ կարուսներ են սարքելու, որ ես կամ խաղամ։ Կայցել ենք շատ շուտ երեխաների համար, ինձ թվում է շատ լավ կլինի։ Արթուր Նալբանդյանը եղավ նաև Վանաձորի թիվ 1 հիմնական դպրոցում, այստեղ էլ բարերար Գագիկ Սարոխանյանի հովանավորությամբ իրականացվել է վերանորոգման աշխատանքներ շուրջ 10 միլիոն դրամի։ Շինաշխատանքներն իրականացնում է Անդրեաս Շին ՍՊ-ն։ Փոխվել են պատուհանները, վերանորոգվել է նաև միջանցքը ու փոխվել ջրագծի ներքին ցանցը։ Աշխատանքները դպրոցում ավարտական փուլում են։ Բոլին շնորհակալությունս հայտնել Գագիկ Սարոխանյանին, ինքը ցանկություն է հայտնել, որպեսզի դպրոցի շինարական աշխատանքների հովանավորը դառնա եւ շուրջ 10 միլիոն դրամի ներդրում է կատարել եւ ինչպես տեսնում եք դպրոցի արտաքին տեսքը արդեն փոխվել է եւ դպրոցը պատրաստ է արդեն սեպտեմբերի 1-ին։ Այսպիսով տարիներ շարունակ քաղաքացիների դժգոհությունները, բողոքները ստանում են լուծումներ, իսկ մարզային իշխանությունը տեղեկացնում է, որ դեռ ամեն ինչ արջևում են։ Սայրի ետևում չային մեծածավալ աշխատանքները, որոնց կիզակետում է Վանաձորի ճանապարհաշինությունը։ Եվ հնարավորինս կարճ ժամանակում Վանաձորի գրեթե անանցանելի դարձած փողոցները ամբողջությամբ կվերանորոգվեն։ Մի քանի օրից մարզ կենտրոնի դժվար անցանելի փողոցներից դարձյալ կլսվեն շինարարության ձայներ, որոնք կազդարեն նոր ու բարեկարգ ճանապարհներ ունենալու մասին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Արենա Վաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Տավուշի մարզի նոյեմբերյանի սահմանակետում դեռևս չպարզված հանգամանքներում պայմանագրային զինծառայող է զոհվել, նա Լոռու մարզի Քարքոպ գյուղի բնակիչ էր։ Գոհար Մովսիսյանն է պատմում։ Բազմանդամ ընտանիքի կարիքները հոգալու նպատակով Լոռու մարզի Քարքոպ գյուղի բնակիչ 1984 թվականին ծնված Արկադի Ղամբարյանը որոշեց անցնել պայմանագրային ծառայության։ Չնայած ընտանիքի անդամները դեմ էին, Արկադին ծառայության անցավ Տավուշի մարզի Նոյեմբերյանի սահմանագոտում, այնպես ինչպես ավագ եղբայրը։ Միմյանց հերթափոխեցին, բայց երեկոյան արդեն Համլետը ստացավ եղբոր մահվան լուրը։ Նրան հասած տեղեկության համաձայն կրակոցն արձակել է ծառայակիցը, ինչի հետևանքով էլ պայմանագրային զինծառայողը մահացել է։ Դա նրա աշխատանքային երկրորդ օրն էր։ Բարձացավ պոստ, հաջորդ օրը հետավ, նույն օրը զանգեց իր անգերոջ հետ էր, զանգեց, ասավ, ովշեմ, ախպեր լավ եմ, դու ոնց ես, ինչ ես, ասի ես լավ եմ, դու լավն ես, պոստ էր ես, ասի առաջին հերթին ուշադիր կլես, ասավ, սաղ նորմալ է, տղեկը, սաղ հավեսով, ամեն ինչ ոնց, ու նա, հաջորդ օրը Իրիկուն ու ժամը 6-ն էր, զանգեցին, թե ախպեր հետ չկա։ Ոնց չկա, ասին խփել են։ Դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ կատարվում է քննություն ծառայակիցների խոսքով դեպքի պահին Արկադի Ղամբարյանը քնած է եղել։ Թե ծառայակիցները եւ թե համագյուղացիները նրան բնորոշում են որպես հանգիստ բնավորության տեր, աշխատասեր մարդու։ Սնվածորի ճանաչում եմ, շատ համեստ, հանգիստ երիտասարդ էր, որ ասեմ ինչ որ բանից բորբոքով, ընդհանրապես ոչ մի բան, շատ հանգիստ էր, ընտանիքը պահում էր իր քրտինքով, աշխատանք չուներ, բայց գներ աշխատում դրսում ժողովրդի համար օգնելու բանով, եւ տենց 3 երեխա ունիան չափազ 3-ին էլ պահում էր։ Աշխատավարձի վրա գնաց, ասավ փող շատ է, դամեմ ուրիմ գնամ, բայց ես մոտ չգեի, էլի թողել ոչ, հենց էլ ինքը կասավ գնաց, չի մսել, ասենք որ մի գնալ, բայց լսեց ոչ,
գնաց այդ գործողությունն էլ էլ լա երկորվա մեջ դուրս եկավ աշխատանքի որ իր արեխանց գոյությունը պաշտպանի եւ սահման պահի բայց երկորեն վրա խաբարը սենց ստացվեց հետո իրանք միջոց չունեն ոչ մի բանի տուն մտնուկ ոչ մի բան չունեն Արկադի Ղամբարյանը 7 հոգանոց ընտանիքի միակ աշխատող ձեռքներ խնամքի տակ ուներ 3 անչափահաս երեխա։ Միջնեկ աղջիկը հաշմանդամության կարգ ունի նրա բուժման համար ընտանիքը միջոցներ չունի։ Սոցիալական վիճակից ելնելով երեխաներից ավակը ուսումը Վանաձորի խնամքի կենտրոնում է ստանում։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Քարկոպ։ Հիմա առադառնանք Վանաձորում գրանցված թունավորման դեպքերին, մասնավորապես 3 օրվա ընթացքում թունավորման 4 դեպք է գրանցվել, տուժածների առողջական վիճակով հետաքրքրվել է իմ գործընկերը։ Վանաձորում գրանցվել է օցի կծելուց թունավորման այս տարվա առաջին դեպքը։ Տուժողը տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն ստացել հակաթույն։ Կատարվել են անհրաժեշտ բժշկական միջամտություններ։ Բժշկական կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանի խոսքով նախորդ տարվա ընթացքում օցի կծելու դեպք չի գրանցվել։ Վերջին 7 ամսվա ընթացքում գրանցվել է նաև սնկով թունավորման 1 դեպք կենտրոնի մանկական բաժանմունքում։ Միաժամանակ հիվանդանոց են տեղափոխվել 111-ամյա որդին, նրանք սունկն իրենց ձեռքով են հավաքել անտառից։ Կատարվել են անհրաժեշտ բուժական միջոցառումներ, որից հետո տուժողների վիճակը կայունացել է։ Ընդհանուր առմամբ վերջին 3 օրվա ընթացքում Վանաձորի ԲԿ-ում գրանցվել է թունավորման 4 դեպք 6 տուժածով։ Մեկ ընտանիքից տուժել է 3 անձ, նրանցից 2-ը անգիտակից վիճակում տեղափոխվել են մայրաքաղաք, մյուսներին տեղում ցուցաբերվել է անհետաձգելի բուժօգնություն։ Մասնագետները կրկին հորդորում են առավել ուշադիր լինել և հնարավորինս խուսափել անհայտ ծագման սունկ օգտագործելուց։ Ոչ պակաս կարևոր նախապայման է թունավորման առաջին իսկ ախտանշանների ի հայտ գալու դեպքում անհապաղ դիմել բուժ հաստատություն։ Այդ դեպքում բուժման արդյունավետությունը կտրուկ բարձրանում է։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Վանաձորցի բռնցքամարտիկների հաջողությունների մասին։ Վանաձորի բռնցքամարտի մանկապատանեկան մարզադպրոցում կրկնակի տոներ։ Բռնցքամարտի մարզիչ Գևորգ Կոստանյանը սաներով հպարտանալու միաժամանակ 2 առիթ ունի։ Հուլիսի 18-ից 25-ը Ռումինիայում կայացած բռնցքամարտի Եվրոպայի առաջնությունից Վանաձորցի բռնցքամարտիկ Գագիկ Խազարյանը վերադարձել է բրոնզե մեդալով։ Գագիկի մարզական կյանքում սա դեռևս ամենախոշոր նվաճումն է, որով սակայն պատանի մարզիկը հպարտանում, բայց չի բավարարվում։ 13-ամյա մարզիկը այս մարզաձևով զբաղվում է արդեն 7 տարի մարզումները, սակայն չեն խանգարում ուսման մեջ էլ առաջամարտիկ լինելուն։ Շատ լավ մասնակցեց, հաղթեց 2 մենամարտ, ընդ որում ռուս մարզիկին, որը շատ ուժեղ էր, և կիսաեզապիկ հակիչում պարտվեց ուկրաինացի մարզիկին, գրեթե անզիջում պայքարեր, շատ հավասար, ինձ թվում է հաջորդ տարին ինքը անպայման կփոխի մեդալի գույնը։ Ես գրեթե չեմ կասկածում։ Մինչ այս հաղթանակը ես ունեցել եմ տարբեր միջազգային և քաղաքային մրցաշարեր, որոնցում գրեթե ճանաչվել եմ հաղթող, և այս հաղթանակը ինձ մեծ նշանակություն ունեցավ, քանի որ ես ավելի ոգևորվեցի և կփորձեմ մյուս տարի ավելի բարձր մեդալ բերել իմ հայրենիքի համար։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ մարզիչին, քանի որ հենց նա է ինձ բերել հասցրել այս բարձունքին եւ նա է ինձ այսքան բան սովորեցրել։ Ք
Արկագիկի համար հաջողելու գրավականը ուժի եւ մտքի համադրությունն է, բայց միայն սրանցով հաղթանակի չես հասնի, նաեւ համառություն է պետք, ասում է Պատանի բռնցքամարտիկը։ Մեծ ոգևորությամբ ու նոր թափով կշարունակի մարզումները, մինչեւ որ հասնի իր ուզածին։ Գագիկը խոստումնալից մարզական ապագա ունի, համոզված է մարզիչ Կոստանյանը։ Քանի որ ես փոքրից էլ սիրել եմ այս սպորտաձևը եւ կարելի ասել ուզում եմ նմանվել ավելի ճանաչված բռնցքամարտիկների։ Այո, Արտուր Աբրահամն է։ Իսկ ահա հուլիսի 18-ից 23-ը վանաձորցի բռնցքամարտիկները մասնակցել են Բաթումիում կայացած երկու ընկերական հանդիպման։ 7 բռնցքամարտիկները վերադարձել են ընդհանուր առմամբ 13 ոսկե 1 արծաթե մեդալներով։ Մարզչի խոսքով յուրաքանչյուր մրցումից հետո սաներն ավելի ինքնուրույն ու համարձակ են դառնում։ Նույնիսկ անազմարզիչի բրոնզը ավելի գովել է, քան զմարզիչի հետ արծաթկան ոսկի։ Ներկաները նախ շնորհավորեցին մեդալակիր մարզիկներին, ապա բաժակ բարձրացրին, մաղթելով նորանոր հաղթանակներ։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոսալյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին Վարկյաններ անցտեղեկություններ կներկայացնի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։Եղանակի տեսության աճակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը, Evadent ստոմատոլոգական կլինիկան։ Բարևձեզ։ Հանրապետության տարածքում օգոստոսի 1-ից 5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան 3-ից 8 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը օգոստոսի 3-ից 4-ը կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Ջերմային բարձր ֆոնը, ինչպես նաև հրդեհավտանգ իրավիճակը շարունակում են պահպանվել։ Օդի միջին օրական ջերմաստիճանն այդ օրերին բարձր կլինի նորմայից 4-ից 5 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում, ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի 16-ից 27 աստիճան տաքություն։ Ալավերդիում կգրանցվի գիշերը 23, ցերեկը 32 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 18-ից մինչև 30 աստիճան տաքություն։ Ստեփանավանում կգրանցվի գիշերը 16, ցերեկը 28 աստիճան տաքություն։ Վանաձորում օգոստոսի 1-ին կդիտվի 21-ից մինչև 32 աստիճան տաքություն։ Երևանում կանխատեսվում է 24-ից մինչև 37 աստիճան տաքություն։ Բոլոր տեղերում սպասվում է առանց տեղումների արևային եղանակ։ Միայն կեսօրից հետո եւ երեկոյան կդիտվի թեթև անպամացություն, ինչը սակայն չի խանգարի արևի ջերմությանը։ Յուրաքանչյուր տարի մեզ թվում է, որ այս ամառն ավելի շոգ է, քան նախորդը։ Պարզվում է, իրականում այդպես էլ կա։ Վերջին տասնամյակների ընթացքում գլոբալ ջերմաստիճանն աճում է աստիճանաբար։ Ջերմաչափի ցուցիչների 15%-ն այնքան բարձր են եղել, որ դասվել են նոր ծայրահեղ շոկ կարգի։ Չնայած այս ամառը փոքրինչ զով է, 2017 թվականը դեռևս մնում է ավելի տաք, քան նախորդները։ Վերջին 137 տարվա ընթացքում այս հուլիսի 3-րդ ամենաշոգ ամիսն էր, ավելի շոգ եղել է միայն 2015 և 16 թվականների հուլիսներին։ Հատկապես ռեկորդային շոգեր դիտվել են Ատլանտյան օվկիանոսի հարավային և հյուսիսային ափերին։ Մասնագետները վստահեցնում են, որ ջերմաստիճանի նման միտումը չի փոխվի հետագա տարիների ընթացքում, ինչը էներգետիկ անհավասարակշռության հետևանքով է տեղի ունենում։ Այսինքն արևի լույսից կլանվող ջերմությունը գերազանցում է այն էներգիան, որը երկրագունդն արտանետում է դեպի տիեզերք։ Իսկ Հայ Հիդրոմետ կենտրոնից տեղեկացնում են, որ օգոստոսին նույնպես ջերմաստիճանը կլինի նորմայից բարձր, այնպես որ առաջիկա ամսվա ընթացքում էլ ստիպված պետք է լինենք դիմակայել շոգերին։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Ցտեսություն։